շատ կարևոր է ձեր հարցի շրջանակում, որ այդ հանձնաժողովը փորձենք հասկանանք օրենսդրական ինչ լուծումներ ենք տալիս, որ ներառված լինեն նաև ոչ պարլամենտական ընդդիմության ներկայացուցիչները, շատ մանրամասներ այս փուլում չեն քննարկել, ուղղակի այդ որոշման մասով արդեն կարելի ասել որոշումը կա։ Բոլոր արտախորհրդարանական ուժերի մասին է խոսքը, կարող եք որպես հիմնական, այսպես ասած, հավակնորդներ համարել այն ֆորմատը, որը վարչապետի կողմից ստեղծվել է եւ արդեն 1-2 հանդիպում եղել է եւ լուսաբանվել է դրա հետ կապված։ Այո, մենք հիմա փորձում ենք հասկանալ, թե ինչպես են օրենսդրական այդ լուծումը տալու, որ նման հանձնաժողով պարտադիր մեր կողմից ստեղծվի եւ այդ քննարկումը տեղի ունենա։